Սիրելի հայրենակիցներ, Ամանորի այս խորհրդավոր պահին իմ ջերմ շնորհավորանքներն եմ հղում մեր բոլոր քաղաքացիներին, հատկապես լոռեցիներիս ու սպիտակցիներին։ Անցնող տարին մեզ շատ բան սովորեցրեց՝ համբերություն, տոկունություն և միասնական լինելու կարևորությունը։ Խոնարհվում ենք այն ծնողների առջև, ովքեր իրենց ամենաթանկը՝ զինվորին նվիրեցին հայրենիքին։ Ձեր ցավը մեր բոլորի ցավն է, և պետության պարտքն է լինել ձեր կողքին, գործով ու արդարությամբ։ Այս օրերին մեր միտքն ու շնորհավորանքներն են նաև ծառայող զինվորների հետ, ովքեր տոնական գիշերը դիմավորելու են դիրքերում, պաշտպանելով մեր երկրի խաղաղությունն ու անվտանգությունը։ Ձեր ծառայությունն ու պատասխանատվությունը մեր պետության հենասյունն է։ Գալիք տարում իմ քաղաքական նպատակը պետք է լինի ուժեղ համայնք կառուցելը, արդար, անվտանգ և հնարավորություններով լի սպիտակցիների համար, որտեղ յուրաքանչյուր քաղաքացի զգալու է իր արժեքն ու պաշտպանվածությունը։ Թող նոր տարին դառնա համերաշխության, վստահության և խաղաղ աշխատանքի տարի։ Շնորհավոր Ամանոր, խաղաղություն մեր ընտանիքներին, ուժ ու կայունություն մեր հայրենիքին։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։